Ամանը միջազգային զարգացման գործակալության ֆինանսավորման իրականացվող հաշման դամություն ունեցող անձանց կենսամակարդակի բարելավում զբաղվածության խթանման միջոցով ծրագրի շնորհիվ Գյումրուլենդեք սամանապակ պատասխանատվության ընկերությունում աշխատանքի է տեղավորվել շուրջ 15 հաշման դամություն ունեցող քաղաքացի։ Ընկերությունում շարունների հանդիպման ժամանակ Հայաստանում ԱՄՆ դեսպան Ռիչարդ Միլսը նշել է, որ իրեն կարևորում են հավասար աշխատանքային հնարավորությունների ու զբաղվածության մատչելիության ապահովումը հաշման դամություն ունեցող անձանց համար։ Ստեղծված աշխատանքային պայմանների մասին Ռիչարդ Միլսի խոսքով Միացյալ Նահանգներում նման ծրագրերի իրագործումը շահավետ է ոչ միայն սահմանափակ կարողություններով անձանց, այլև գործատուի և հասարակության համար։ Աշխատում եմ որպես գաղափարող և շատ լավ են վերաբերվում։ Դարձել ենք մի ամբողջ ընտանիք։ Աշխատանքը դժվար չէ, հարմար է, սպաս է հաշման դարի համար բոլոր ամեն անհրաժեշտությունները։ Հաշման դարը իրեն զգում է հասարակության մեջ լիարժեք անդամ, որպես գիտեք, հիմա աշխատանք փնտրելը շատ դժվար, հատկապես հաշման դարի համար։ Կատարերի և հասարակական կազմակերպությունների հետ համատեղ Save the Children-ի կողմից իրականացվող ծրագիրն ընթացիկ տարում online-վելու հնարավորություն ունի։ Եթե ծրագրի առաջին փուլն իրականացվել է մայրաքաղաքում 4 մարտում, ապա ներկայում այն ընդգրկում է հանրապետության ողջ տարածքը։ Հրավիրվեցին հաշման դամներ, շատ-շատ զրուցեցինք, հոգեբան հրավիրեցինք, զրուցեցինք, և 25 հաշման դամություն ունեցող անձինք վերապատրաստվեցին ստացան մասնագիտական գիտելիքներ, բայց աշխատանքի մնացին 10-20-ը։ Իսկ այս պահին աշխատում են Լենտեքսում 14 հաշման դամություն ունեցող անձինք։ Հայաստանի
ծրագրի շահառուներ են հանդիսանում 18-ից 64 տարեկան հաշմանդամություն ունեցող անձինք։ ԱՄՆ միջազգային զարգացման գործակալությունը Save the Children կազմակերպության հետ փորձում է հասարակական կազմակերպությունների տնտեսվարողների ու տեղական իշխանությունների հետ Հայաստանում կայացնել այսպես ասած սոցիալական ձեռնարկությունների մոդելը։ Ծրագրի շրջանակներում հանրապետության 6 մարտում կա 18 տարբեր ձեռնարկություն, որտեղ ապահովվում է հաշմանդամություններով ավելի քան 200 քաղաքացու զբաղվածություն։ Ալլա Բաղդասարյան, Արթուր Մարգարյան, այսօր։